Անընդհոր, եւ որդվո, եւ հոգվուն Սրբո, ամեն։ Մեր եկեղեցին շատ հետաքրքիր սովորություն ունի, ուրեմն 5-7-ից մինչև հոգեգալուստ ամեն օր կարդում է 47-րդ սաղմոսը, որ այսօր մենք երգեցինք երկու անգամ։ Եվ ոնց որ համբարձման այդ հիշատակով մենք մոտենում ենք հոգեգալեստյան տոնին։ Հարցերից մի քանիսը շատ հիմնարար է, օրինակ, ինչ մարմնով Տերը համբարձվեց։ Պարզ է, որ նյութական մարմնով։ Նաև պարզ է, գրված է, որ այդ նույն երևացող շոշափող մարմնով Տերը պիտի գա դատելու ողջերին ու մեռածներին, և հաստատելու է մի թագավորություն, որը անցավոր չի։ Աշխարհում բոլոր թագավորությունները, բռնապետությունները անցավոր են եղել։ Ամենամեծ երկար ժամանակ տիրապետել է բյուզանդական կայսրությունը մոտ 1000 տարի, բայց նրանք բոլորը իրենց վերջն են գտել։ Սա տիեզերական մի օրենք է, բայց Քրիստոսի թագավորությունը հավիտենական, անվերջ, անվախճան թագավորություն է։ Հաջորդ հարցը՝ ուր համբարձվեց Տերը։ Մենք պիտի ամեն անգամ Աստծուն մոտենալուց հիշենք, որ մենք շատ հարցերի պատասխան չունենք։ Մենք օգտագործում ենք Աստծուն մոտենալուց մի եղանակ, ճանաչողության մի մեթոդ, որը կոչվում է հայտնություն։ Ինչ է հայտնությունը։ Ես Աստծո մասին բան չեմ կարող իմանալ, մարդիկ միայն կարող են գլխի ընկնել, որ կա արարիչ մեկը։ Աստծո մասին, երբ ուզում ենք մանրամասը բաներ իմանալ, պետք է Աստծուն մոտենանք, որպեսզի ինքը մեզ պատմի, ինքը խոսի, ինքը հորդորի, ինքը մեզ տեղեկացնի իր գոյության մասին։ Նույնիսկ շատ մարդիկ, որոնց թվացել է, թե իրենք իրենց լավ ճանաչում են, միայն Աստվածաշունչը կարդալուց հետո են կարողացել իրենք իրենց ճանաչել։ Սա շատ կարևոր բան է։ Եկեղեցին երկու կամ երեք տեսակ հայտնություն է ընդունում։ Առաջինը, տիեզերքը պատում է Աստծո փառքի մասին։ Եթե որևէ մեկը կասկածում է, որ Աստված կա, կարող է իր շրջապատին նայի։ Աշխարհի ամենամեծ կենսաբաններից մեկը ասել է, նույն պայմաններում, նույն մարգագետնում, նույն տարածքի վրա տարբեր գույների ծաղիկներ կան, լրիվ տարբեր նյութափոխանակությամբ օժտված, արմատների ձևը, ծաղիկների ձևը, ցողունների ձևը տարբեր, բայց գրեթե նույն բարձրությունն ունեն։ Սա պատմում է, որ ամեն բան ստեղծված է արարչի կողմից։ Երկրորդ հայտնության մեթոդը սա ավանդությունն է։ Ավանդությունը ունի երկու մաս։ Առաջինը բանավոր, բանավոր ավանդությունը մեզ ասում է, որ Աստված Սուրբ Հոգիով ներշնչել, գրել ու պատրաստել է Աստվածաշունչը։ Եվ հավիտենական ու մնայուն Աստծո խոսքը, որ մենք անվանում ենք Աստվածաշունչ, դա անփոփոխելի է, բնավ չի փոխվում։ Ինքը իր վերջնական լուծումը ստացավ առաջի դարում, երբ Հովանես ավետարանիչը գրեց հայտնություն գիրքը, ավարտվեց նոր կտակարանի կանոնը և դարձավ Աստվածաշունչ։ Աստծո շունչի միջոցով, այդ գրքի միջոցով Աստված խոսում է մեր հետ։ Ուրեմն, երրորդ տեսակի հայտնությունը Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս Քրիստոսը
astăzi o catarial haitnățiuner. Iisus în martcanț ases, duc șată ei uzăm tesnel astăzi un. Of ins naiume astăzi un e tesnum. Duc șată ei uzăm utel un sirumeic. Ovor uti im marmină, hămi im ariune, ins că ceașachi, ins că tesni, ins că ceanaci, u ins că paravuri. Urămenc, hantipumenc, մեր գիտելիքների պաշարը, մեր գիտելիքների ոլորտը Աստծո շունչն է կամ Աստծո հայտնությունը։ Այնտեղ չի գրած, թե Աստված ուր գնաց կամ որտեղ է Աստծո գահը, բայց գրված է, որ համբարձումից հետո Տերը համբարձվեց և Աստծո աջ կողմը նստեց։ Հետաքրքիր է, որ մի տարօրինակ բան համբարձման մեջ, երբ որ Հովհաննես ավետարանիչը երկինքը ճեղքվեց, բացվեց և տեսավ Աստծո գահը, ինքը տեսավ այդ սերովպեներին, քերովպեներին, անմերձենալի լույսի մեջ բնակվող Աստծոն, մի հետաքրքիր բան էլ տեսավ, նա տեսավ գահի մեջ տեղը նստած գառնուկին, որը կարծես թե մորթված էր։ Եդա քրքիր էր ես մորթված բառը, երբ որ թարգմանել էին ադրբեջաներեն, բողազը կտրած էին թարգմանել, այսինքն մորթված, այսինքն վիզը այդպես կտրած ներկայացված էր այնտեղ, այսինքն Հիսուսի վերքերը, Հիսուսի մարդեղացումը հավիտենական էր, Հիսուսի սկիզբը անվախճան էր, որովհետև ինքը Աստված էր, Եվ նա մարդեղացումը նույնպես անվախճան է, անվերջ է, հավիտենական է, որովհետև ինքը Աստված էր մարմնով հայտնված։ Հետաքրքիր է, որ հայտնության համբարձման մասին մենք մանրամասներ չենք գտնում ավետարանում։ Ավետարանում գրած է մենակ, որ Հիսուսը դանդաղ աշակերտներին օրհնելով վեր բարձացավ։ Բայց հետաքրքիր ուրիշ բան կա, որ մարգարեները, կոնկրետ այս դեպքում Դավիթ մարգարեն, տեսել էր համբարձվող Աստծուն։ Ինչ է նշանակում, Տերը վեր բարձացավ։ Աստված ոնց կարա վերև բարձանա, Աստված չի կարա վերև բարձանա, որտեղ Աստված ամենուրեք է, Աստված տիեզերքը լցնող էակ է, ինքը ամենտեղ է, ինքը կարող էր վեր բարձանալ մի դեպքում, երբ որ մարմնանար, մարդանար, ծնվեր կատարյալ մի ծնունդով Սուրբ Գույս Աստվածածնից։ Եվ ահա այդ տեղը շատ հետաքրքիր մեզ որոշ մանրամասնություններ է պատմում համբարձման հետ։ Ինչու ենք մենք այսքան հետաքրքրվում համբարձման պատմությունով, որտեղ սա շատ կարևոր բան է, Քրիստոսը մեր ներկայացուցիչն է Աստծո մոտ, և այսպիսով մեր միջնորդն է Աստծո առջև, մեր բարեխոսն է իր արյունով Աստծոն միջնորդություն անող Տեր Հիսուս Քրիստոսը։ Աշխարհում չի կարա ուրիշ միջնորդ լինի, միայն մեկ Աստված կա և մեկ միջնորդ Հիսուս Քրիստոս արդարը, բայց շատ բարեխոսներ կարող են լինել, երկին գնացած սրբերը, Աստվածամայրը, այստեղ ապրող եկեղեցին մարդիկ կարող են իրար համար աղոթել և Աստծո բարեխոսությունը խնդրել, ուրեմն մենք խնդրում ենք այս բաները չշփոթել։ Եվ որ համբարձման տոնը ցնծության և ուրախության տոն է, ասի պարզ է, 47-րդ սաղմոսի մեջ ասում է, ծափ զարկեք ժողովուրդներ, ցնծության ձայնով Աստծուն աղաղակեք։ Ուրեմն մարդիկ ծափ էին տալի, ուրախանում էին, երգում պարում էին, որտեղ Աստված համբարձվեց, երկինք գնաց։ Այսօր ձեր դեմքերին նայելուս տեսնում եմ, հեչ հավես չունենք ծափ տալու, որտեղ հոգնած տանջված են։ Տեսեք ինչ ասում, ասում է, ծափ զարկեք ժողովուրդներ, ցնծության ձայնով Աստծուն աղաղակեք, որովհետև Տերը բարձրյալ և ահարկու է բոլոր երկրի վրա
մեծ թակավոր է։ Մենք երբեմն այս տողերը կարդալուց վատ ենք ասկում։ Ասում ենք, ոնց է աստված թակավոր, որ երկրի վրա այսքան անարդարություն ալնում։ Ասում ենք, չէ։ Չենք էլ ասում, մտածում ենք, հը։ Մի հավատացել շատ հետաքրքիր է պատմում։ Ասում է, ծովով, որ նավակը լողում է, այդ նավակը ծովի ջրի լողում է, ձկներն էլ են լողում, բայց հանգարց, որ ձուկ բռնես ուտես, այդ ծովի ջուրը աղի է, բայց ձուկը չես կարա ուտես, մինչև մի քիչ աղջանես, ձուկը ծովում է լողում, ընդեղ է ապրում, բայց ինքը աղի չի, նավը լողում է ծովում, շատ լավ է, որ լողում է, բայց հենց ծովի ջուրը լցրի նավակի մեջ, ինչ կլինի, կխորասուզվի ու կկործանվի։ Մենք աշխարի մեջ ենք, բայց հենց աշխարը հայտնվի մեր մեջ, մենք ինչ կլինենք, կկործանվենք։ Դրա համար Աստվածաշունչը մեզ ասում է, եղբայրներ, մի սիրեք աշխարը ու ինչ որ կա աշխարի մեջ, աշխարի մեջ համակարգ կա, սիստեմ կա, մեզ կործանող ու մեր նավակը խորասուզող համակարգ կա այս աշխարի մեջ։ Բայց այստեղ նկարագրումը Աստծոն, որ բարձրյալ է, ահարկու է, բոլոր երկրի վրա մեծ թագավոր է։ Բայց ինչ պետք է լինի այս մարդկանց վիճակը, որոնք չարության չարության վրա են անում։ Ովքեր հպարտ են, գոռոզ, անբարտավան, Աստված սրանց հարցը, որ ուզում եք իմանաք, մի ձևի է քննում, ժամանակ է տալի, որպեսի ապաշխարեն, ուրիշ ձև չի նայում, որովհետև ասում է, նրանք, ովքեր Քրիստոսին դարձան, Աստծո բարկությունը նրանց վրա չի գա, նրանք, ովքեր չեն հավատում Հիսուսին, Աստծո բարկությունը մնում է նրանց վրա, այդպես մնում է, արդեն նրանք Աստծո բարկության զայրույթի տակ են։ Դատաստանը, ինչի չի լնում այսօր դատաստան, հարցնում են մարդիկ, ուտև գրված է ավետանում, ասում է դատաստանը այս է, լույսը աշխարհ եկավ, և մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին։ Հլը շարունակենք, տենանք ինչ ասում։ Աստված ցնծությունով վեր ելավ Տերը փողի ձայնով։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ երկնային հրեշտակների մեջ մեծ ուրախություն է եղել Աստծո համբարձումով, և մենք տեսնում ենք, որ այդ ժամանակ Աստվածային փող է հնչել Աստծո փառքը պատմող։ Թագավորները, երբ որ գնում էին, փողեր էին հնչեցնում հին ժամանակ, բայց հիմա մենք տեսնում ենք երկնային թագավորության մեջ, երբ որ Աստված բարձրանում է իր տեղը նստելու, փողի հնչելով, շեփորների հնչելով Աստծոն են դիմավորում։ Դրա համար Աստված մեզ ասում է, երգեցեք սաղմոս Աստծոն, սաղմոս երգեցեք մեր թագավորին, սաղմոս երգեցեք, որովհետև Աստված թագավոր է բոլոր երկրի վրա, եկեք նրան երգեր երգենք։ Մենք բոլորս գիտենք, որ պատարակը շատ սուրբ մի բան է, բայց պատարակի մեջ կա ամենասուրբ վիճակը։ Ձեռնադրված սարկավագը, ոչ թե դպիրը, իրավունք ունի այդ Հիսուսի հացը ու գինին բերի, որ կոչումը վերաբերում, բերում են, հասցնում են քահանային, բայց երբ որ քահանա կամ էլ քահանան կարող է այդ բանը անել, որ պատարակ չի մատուցում, բայց երբ որ այդպես պաշտոնյա չկա, մենակ դպիրներ են, միայն պատարակում սպասավորներն են, քահանան ինքն է այդ բանը բերում, երբ որ պտտվում է այդ խորանի շուրջը, գալիս է և այդ սկիհը, որ այդպես բանով, սիրուն բաներով ծածկված է,
Պատի այդ սկիհը չէ բան տեսել եք ինչ ձևի, ասես բաժակա, վրեն մի հատ երկաթ է դրած, որ մաղզմայա կոչվում, եւ այդ երկաթի վրա հացն է, հլը խառնված չի։ Եվ այստեղ կարդում են փոխասացությամբ քահանաներից մեկը պատարակող քահանայի հետ կարդում են 24-րդ սաղմոսը։ Եկեղեցին համբարձումից 5-7 օրից մինչև հոգե գալուստ կարդում են նաև 24-րդ սաղմոսը։ Այս սաղմոսը շատ հետաքրքիր սաղմոս է, տեսեք, կարդամ, լսեք։ Ով դրվեր, գլուխներդ վեր վերցուցեք, վերցվեցեք, ով հավիտենական դռներ, որպեսի փառքի թագավորը մտնի։ Ուրեմն, երբ որ Հիսուսը երկինք էր բարձրանում, երկնքի մեջ փակ դարպասներ կային, որ իրավունք չկար որևէ մարդ երկինք մտներ։ Երբ որ Աստված տեսավ մարդիկ մեղ գործեցին, հիշում եք ինչ արեց, այս կրակի բոց, հա, սերովպեները դրեց, թուր դրեց պտտվող, ամեն կերպ, ամեն կողմ պտտվող թուր դրեց, որպեսի կյանքի ծառի ճանապարհը փակվի։ Ինչի համար, որտև եթե մեղավոր մարդը ուտեր նաև հավիտենական կյանք ստանար, պատրաստ էր դժոխք գնալու, այլևս փրկություն չէր կարող ստանալ։ Եվ հիմա մենք տեսնում ենք այդ դարպասները որպես կենթանի էակներ, և հրեշտակների դասը խոսում է այդ դարպասների հետ։ Տեսեք ինչ ասում է դարպասներին. «Ով դարպասներ, գլուխներդ վեր վերցուցեք, վերցվեցեք, ով հավիտենական դռներ, որպեսի փառքի թագավորը մտնի»։ Ուրեմն ես Մեսսիական սաղմոսը, 24-րդ սաղմոսը միշտ հրեաները երգում էին, փառքի թագավորը պետի գա մտնի, ուր, երկինք, ոնց պետի գա, ինչ պետի գա, չգիտեին, և այս բաները իրենց հարցական էր, նրանք այս հարցերի պատասխանը չունեին, և տրտմում էին, չէին պատկերացնում։ Բայց այսօր մենք, որ համբարձումից հետո ենք ապրում, լավ պատկերացնում ենք այս պատասխանը, և այս որոշ հրեշտակները ինչ են հասնում, նայի։ Ով է այս փառքի թագավորը, ով է, բնական է, որ բոլորս հարց ենք տալի, ով է, մարդիկ մեզ ասում են, եթե Աստված մի հատ է, բա Հիսուս Քրիստոսն ով է, բա Սուրբ Հոգին ով է, մարդիկ զանազան հարցեր են տալի և ճիշտ էլ անում են, օրինակ, տեսեք հենց հիմա, արևը կա, իրա լույսը մենք շատ քիչ մենք տեսնում ենք, ինչ ենք քիչ տեսնում, որտև ամպերը նրան ծածկել են, բայց նրա ջերմությունը մենք այսօր չենք ասկում, լավ էլ սառը օրը, արևը չոչնչացավ, բայց նրա տարբեր հատկանիշները մենք տեսնում ենք, Աստված հայտնվում է երեք անձերի միջոցով, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Ուրեմն այդ փառքի թագավորը իրա փառքը ստացավ, որովհետև կարողացավ առանց մեղ գործելու մեռնել և մեզ փրկություն, խաղաղություն ու ողորմություն տալ, որ հեսա կտեսնենք։ Հիմա ուրեմն ես հարց ու պատասխանը կրկնվում է երեք անգամ։ Ով է այս փառած թագավորը, ասում է 24-րդ սաղմոսը, կարող ու հզոր Տերը, պատերազմի մեջ հզոր Տերը։ Մենք պատերազմներ ենք տեսել, որ աշխարհում ոչ ոք չի տեսել, ես ճիշտ առաջի համաշխարհային պատերազմը չեմ եղել, չեմ հիշում, բայց հիմա այսօր պատերազմներ են ելնում, որ նմանը չկա, բայց միլիոններով մարդ, ամբողջ շրջաններ դատարկվել են, ամբողջ ազգեր, ազգերի մեջից ջոկնվել ու սպանվել են, 15 թիվը էլ չեմ ասում, որ ամբողջ քիմիական զենքի առաջի կիրառում եղավ, երբ որ մարդիկ
միամից սենց նստած էին մեկ է վերևից փոշեն շախտալի տասնյակ հազարներով մահանում էին։ Սենց բան չի եղել առաջ։ Առաջ թարերով գնացը իրար խփել են, էլի զոհեր են եղել, բայց սենց մասսայական ոչնչացման զենքեր չեն ունեցել։ Այսօր մի հատ փոքր այսքան սրվակը հերիքա, որ ամբողջ Երևանը կամ Հայաստանը ոչնչացնեն ջերի մեջ թույլ գցելով։ Այսօր մենք գիտենք, որ մի փոքր ռումբ, որ ընկնի կամ մեր ատոմակայանը պայթի, այս մնացած Հայաստանն է ոչնչանա։ Մարդիկ բաներ են սարքել և իրանք նստել են դրանց վրա, այդտեղ ապրում են, որ կարող են իրենք իրենց ոչնչացնել։ Բայց Քրիստոսի պատերազմը սիրելներ շատ հետաքրքիր էր։ Նա պատերազմ էր մեղքի նկատմամբ, պատերազմ էր դիվային զորությունների նկատմամբ, պատերազմ էր աշխարհի համակարգի նկատմամբ։ Հիշում եք ինչ ասում Պիլատոսը, թագավոր մարդը, ասում է, ես մարդու վրա հանցանք չեմ տերում, ասում է, ես թագավոր եմ, դու ասի էլի, էմի մեզնից մեկը կանգնի, ասի, ես թագավոր եմ, ով դրան կդատի, ոչ մեկ, դե չի դատի։ Եվ շատ հետաքրքիր մի բան էր, բռնում գրում է, սա թագավոր է հրյաների թագավոր, Հիսուս Քրիստոս հրյաների թագավոր։ Հա, լսել ես, որ այդ տախտակը մինչև հիմա կա, իմացար, որ կա, շատ հետաքրքիր բանը, մենք ես չգիտեի, նոր եմ իմացել։ Ուրեմն, այս շատ հետաքրքիր թագավորը, այս թագավորը պատերազմը մղում, և մեզ ցույց է տալի, որ այս աշխարհի պատերազմները, երևացող պատերազմները, աներևույթ ոգիների դեմ երևացող պատերազմի պարտության արդյունքն են։ Ես չգիտեմ դուք ինչ թվանշան կդնենք ամեն մեկս մեր ընտանիքին, արդյոք քրիստոնյա ընտանիք ենք, արդյոք մեր ընտանիքի բոլոր անդամները քրիստոնեական վարք ու բարք են ցույց տալի, արդյոք մենք աստվածաշնչով շարժվում ենք մեր կյանքի հեշտ և բարդ իրավիճակներում, արդյոք դժվար պահերին նույնպես շարժվում ենք Աստծո խոսքով, Աստծո պատվիրանների համեմատ։ Սա կոչվում է քրիստոնեական կենցաղավարություն։ Ես չէի ասի, բայց Քրիստոսը կատարյալ էր, Աստծո կամքը գործադրող մեկն էր, ինքը միշտ ասում էր, ես չեմ եկել իմ կամքս գործադրեմ, հապա ինձ ուղարկողի կամքն եմ ուզում գործադրեմ, որպեսի դուք էլ սովորեք ձեր կյանքի բոլոր բնագավառներում Աստծո կամքը գործադրող մարդիկ լինեք։ Երրորդ անգամ ասում է, ով դռներ, դարպասներ, գլուխներդ վեր վերցուցեք, վերցվեցեք, ով հավիտենական դռներ, որպեսի փառքի թագավորը մտնի։ Եվ հարցը էլի տալիս է, ով է այս փառաս թագավորը։ Այդ ժամանակ քահանան շուռա գալի դեպի ժողովուրդը, այդ նախշուն շորերով, թափանցիկ շորով ծածկված սկիհը, բարձր պահած, խաչի տեսակով, այսպես օրհնում է ժողովրդին, և ինչ ասում, դա զորքերի տերն է, ինքն է փառաս թագավորը։ Եվ քահանան պատարակը շարունակելով ասում է, օրհնյալ է տիրոջ անունով եկող, այսինքն այս հացը, այս գինին տարօրինակ բաներ են, հասարակ հաց են, հասարակ գինի, բայց մենք հեսա պտի աղոտք անենք, ասում է քահանան, և այդ գինին պտի դառնա Հիսուսի արյունը, և այդ հացը պտի դառնա Հիսուսի մարմինը։ Հետաքրքիր է, որ այս օրը, այս օրը, որ կոչվում է երկրորդ ծաղկազարդ, կոչվում է երկրորդ ծաղկազարդ, որպեսի տարբերենք առաջի ծաղկազարդից։ Առաջի ծաղկազարդի ժամանակ Հիսուսը մտավ Երուսաղեմ, հետո իսկույն գնաց տաճար, տաճարից այդպես մտրակով ծեծեց, դուրս հանեց առևտուր անողներին, և այլը, և այլը։ Երկրորդ ծաղկազարդի ժամանակ Հիսուսը գնաց ուղղակի երկինք, Հոր Աստծո ներկայության մեջ,
Գնաց սրբություն սրբոց, Աստծո գահին առջև ներկայացավ եւ մատուցեց իր արյունը։ Նրա վերքերը, որ երբեք չեն լավանալու, նշան էին հավիտենական զոհի եւ մեզ ասում էին հավիտենական փրկություն տվող Տերը ձեզ հետ է։ Երբ որ Հիսուսը առաջի անգամ մտավ Երուսաղեմ այդպես ծաղկազարդի տոնին, մարդիկ էին ողջունում Հիսուսին, բարձր պղավում եւ ասում էին, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Նրան ասում էին, դու Աստված ես, դու են Մեսիան ես, դու Քրիստոսն ես, որին մեր հայրերը Աբրահամը եւ նրա սերունդը շարունակ սպասել են։ Բայց երբ որ Քրիստոսը գնաց երկինք, երկրորդ ծաղկազարդը մարմնով գնաց, ոչ նյութական մարմնով, բայց այդ նյութը սովորական նյութ չէր, հապա հոգևոր նյութ էր, հոգևոր մի բան էր։ Հիշում եք, երկնքի մեջ ասում է, այնտեղ պողոտա կար, պողոտան մաքուր ոսկի էր, թափանցիկ, ուրեմն նույն նյութը երկնքի մեջ կարող է լրիվ ուրիշ տեսք ունենա։ Եվ Հիսուսը երկնային փառավորյալ մարմնով գնաց Աստծո առջև։ Ուրեմն այդ գնալուց ոչ թե մարդիկ, ոչ թե երեխաները, ոչ թե արմավենի ճյուղեր շարժող, ապա հրեշտակները փառաբանում, գովերքում, երգում էին Աստծոն։ Եվ հետևանքը ի՞նչ էր։ Հետևանքը այն է, որ Աստված էլ մեզ ասում, որ մենք էլ կարողանանք միշտ երգել, օրհնել, գովել Աստծոն իր համբարձման ժամանակ կատարած մեծ սխրանքի համար։ Այս ծաղկազարդ, որ ասում ենք, երկրորդ ծաղկազարդ, շատ հետաքրքիր մի խորհուրդ է լունի։ Աստված ուզում է, որ մեր սրտերի մեջ մեծանանք։ Մարդը մոտավոր, ես չեմ ուզում ասեմ, կարանք բաժանենք երկու մասի, կարանք երեք, հոգի ու մարմինը, կամ հոգիա, միտքը եւ մարմին, հա։ Հիմա մի հատ հարց քննենք, երբ որ այսօր եկեղեցուն թերցումը կնայենք, երբ որ մենք հավատում ենք Հիսուսին, խնդրում ենք մեղքերի թողություն, Աստված Սուրբ Հոգիով գալիս է ու մեր հոգիների մեջ ապրում, այս բանը լրիվ համաձայն եք, ճիշտ է։ Բայց մի հատ հետաքրքիր բան ասում, ասում է, որ Հիսուսը ասում է այլևս, իմացեք, ամբողջ իշխանությունը ինձ է տրված, թե երկնքում, թե երկրի վրա, չկա մի իշխանություն, որ ուրիշին լինի, ապա այդ բոլոր ամեն իշխանությունը տրվել է Հիսուս Քրիստոսին։ Հիմա ինքը երբ որ գալիս է մեր սրտի մեջ, ուզում է ամեն իշխանություն մենք իրան տանք, ինքը կարա այդ իշխանությունը ունի վերցնի, բայց չի ուզում զորովից, ուժով, ուզում է մեր կամքը հարգելով անի։ Հիմա ես ձեզ մի հատ բան ասեմ, Աստված ասում է, ձեր ամեն հոգսերը ինձ բերեք, ի՞նչ է նշանակում, հոգսս Աստծուն տանեմ։ Ես ես ի՞նչ է, ինչ-որ հեռախոս ունեմ, դնում եմ ամբյոնին, ասում եմ, Աստված ասի քեզ, օրինակ, հոգսս Աստծուն տանել ի՞նչ է նշանակում, որ այդ հոգսի համար ես էլ չմտածեմ, չտագնապեմ, տակնու վրա չլնեմ։ Երբ որ ես այդ հոգսերի համար աղոտք եմ անում, եւ երբ որ սկսում եմ, շարունակում եմ տրտմել, անհանգստանալ, տագնապել, ես Աստծուն ասում եմ, քո թագավորությունը իմ մեջ է խախտվում։ Աստված պետք է ղեկավարեր իմ միտքը, հիմա ես իմ հոգսերով, աշխարհի մեջ հոգսերով, որ բոլորս էլ խելքից դուրս ունենք, ամեն մեկը, մենակ իրա դարդը գիտի, գիտես քի, որտեւ այն մյուսինը չգիտի։ Եվ ամեն մեկս մեր զանազան հոգսերով թույլ չենք տալի Աստծո թագավորությունը հաստատվի մեր մեջ։ Երրորդ, մեր մարմինը։ Իմ շատ սիրելի
բարեկամներից մեկը ախպորս տղեն, ծանր վիճակում էր հայտնվել մի քանի օր առաջ, այս վիճակի ծանրությունն էր, որ երկաթե բաներ են դրել իր սրտի սնող երակների մեջ, երեք հատը շատ վատ եղել, երկուսը դրել են. Ես խոսում եմ հետը, ինչքան ես դու ծխել, դե ամենաքիչ իմա երևի ամաչումա հորողբերն եմ, ասմա երկու տուկ, նոր մի քանի օրվա բան եմ պատմում, ինչքան ես խմում, շատ քիչ, իրեք բաժակ, բայց մարդը իրան ասեցի, ասի ես ընդուն նախատեսված չենք, որ 80-100 գլանակ ծխենք օրը և ուղի խմենք, դրա համար նախատեսված չենք, ես ընդուն նախատեսված չենք, որ ես կեղտոտ օդը շնչենք, ես ընդուն նախատեսված չենք, որպեսի անընդհատ լարված մնանք, ես ձեզ անկեղծ մի հատ բան ասեմ, այ հիմա սաղիթ նայում եմ, մեր ժողովուրդը երբեք այսքան լավ չի հագնվել, ամենա մեր մեջի աղքատից են հարուստից սկսած, չենք հագնվել, այսօր դարձե մեկ է, միակ այդպես ընդունելի սիրուն շորերը, էտի սև գույնի շորերն էին, մի քիչ որ ճաշակով էին, մենք հասկանանք որ, բայց այսքան լարված նյարդային կյանք չենք ունեցել մենք, մենք չենք թողում Աստծո թագավորությունը տարածվի մեր մարմնի մեջ, այս ֆրանսիացի մեծ գիտնական կա Քարել, Ալեքսիս Քարել, 1912 թվականին Նոբելյան մրցանակ ստացել, այս մարդն ասում է հասարակ պարզ, ոչ տենց գիտական կամ չգիտեմ ինչ աղոտկանող, հասարակ պարզ աղոթողները աղոտքից հետո ընենց են թարմանում, ընենց են հանգստանում, ինչի համար, ուտեղ ոչ թե ներվերը ավելի են լարում, ապա խաղաղվում են, այսօր մենք այդ խաղաղությունը շատ մեզանից քչերը ունենք, ինչի համար, ուտեղ մեր միտքը անընդհատ, ես ինչ բան է, են ինչ բան է, սաղ աշխարի հոգսը մեր վրա ենք վերցնում, բայց աշխարի թագավորը Աստվածը, մենք դի թույլ տանք Աստծո ղեկավարի, թագավորի, կարգավորի և մեր ընտանիքի ղեկավարն էլ ինքը լինի, չեմ անում, միտքս կարողանում եմ պարզ բացատրել, ինձ թվում է, որ մենք պետք է այս փոփոխությունը շարունակ ապրենք. Հետաքրքիր է, որ այսօր եկեղեցին այս երկրորդ ծաղկազարդի առիթով կարդում է մի տեղ, որը կարծես թե ծաղկազարդի հետ կապ չունի, բայց իր էության մեջ բուն ծաղկազարդի նշանակությունն է, սա Հովանու ավետարանչի երրորդ առաքելական կամ ընդհանրական ուղերձն է. Ես էլ եմ ուզում կարդամ այդ տեղը, 5-րդ գլուխն է, ինչ ես ասեմ, չէ, առաջի երեք թուղթ ունի, մենք առաջի ուղերձը, ընդհանրական ուղերձն ենք կարդում, Հովանու առաքյալի, գիտենք թե նա, 18-րդ տունը, գիտենք թե նա, որ Աստծուց ծնած է, մեղ չի գործում, նա, որ Աստծուց մեջ ծնած է, իր անձը կպահի, չարը նրան չի դիպչի, ինչ է նշանակում անձը կպահի, Աստծուց ծնված է, իր անձը կպահի, առաջին նշանակում է, որ այդ շքեղ պատմությանը, որ հակել ենք մկրտության ժամանակ, կամ Աստծուն հավատալով, կամ մկրտության ուխտը վերականգնելով, այդ շորը չենք թողի շատ կեղտոտվի, կեղտոտվելուց էլ կլացենք, կվողպանք, Հիսուս Քրիստոսի արյունով կխնդրենք, որպեսի մաքրվի, ճիշտ է, պահել ինչ է նշանակում, պահել նշանակում է մաքուր պահել, պահել նշանակում է չթողել աղտոտվի, պահել նշանակում է չթողել, որ մաշվի, չարը նրան չի դպչում, միշտ հիշենք, չարը մեզ կարող է դիպչել մենակ մի դեպքում, երբ որ մենք թույլ տանք մեղքը երկար մնա,
մենք հիշենք, երբ որ մեղք ենք գործում, Աստված իսկույն տեսնում է, հարկավոր է շատ արագ մեղակալ խնդրել Աստծուց ողորմություն և թողություն մեր մեղքերի համար։ Գիտենք, թե մենք Աստծուց ենք, բոլոր աշխարհը չարի մեջ է։ Մենք ուզում եմ ուշադիր լսենք այս կարդացածը։ Մենք Աստծուց ենք, մենք Քրիստոսի մարմնի մի մասն ենք, ամբողջ աշխարհը չարի մեջ է։ Աշխարհի հոգսը ոչ ես կարամ լուծեմ, ոչ էլ դու, բայց Աստված անկեղծ նվիրված քրիստոնյաներին կարող է բարեխոսներ դարձնել, որպեսզի այդ աշխարհի մեջ փրկություն, ողորմություն բերենք։ Գիտենք նաև, թե Աստծո որդին եկավ, մեզ կարողություն տվեց, որպեսի ճշմարիտը ճանաչենք։ Ուրեմն այսօր, ես չգիտեմ քանի հոգի ենք, բոլորիս մի հատ բան եմ ուզում ասեմ։ Եթե մենք այսօր Աստծուն ճանաչում ենք, այսի Աստծո որդու զորությունը ուժն է մեր մեջ։ Աստված Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ ուժ տվե, զորություն տվե, որպեսզի մենք Աստծուն ճանաչենք։ Փառք Աստծո, սա կարևոր բան է։ Նայեք, ուրիշտեղ Հիսուսն ինչ ասում. Շնորհակալ եմ Հայրիմ, որ այս գաղտնիքը պահեցիր իմաստուններից, գիտուններից, հարուստներից, այս աշխարհի ջոչերից, հա, ու մեր նման տղաներին, երեխեքին հայտնեցիր, փառք Աստծո։ Ուրեմն, եթե մենք այսօր մի քանի ճշմարտություն գիտենք Աստծուց, սա Աստված է մեզ կարողություն տվել այս ճշմարտությունը ճանաչելու։ Հիմա հաջորդ քայլը։ Մենք այն ճշմարտի մեջ ենք։ Հիշում եք Հիսուսն ինչ ասում։ Եթե իմ պատվիրանները պահեք, իմ մեջ պիտի մնաք։ Հիշում եք, չէ՞։ Այսինքն, ես Քրիստոսի մեջ եմ մնում։ Եվ Հովհաննես Ավետարանիչը իր երրորդ ընդհանրական ուղերձի մեջ, 5-րդ գլխի 20-րդ տան մեջ ասում է, մենք Քրիստոսի մեջ ենք, մենք ճշմարտի մեջ ենք, իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ ենք։ Ինչ մետաքրքիր ուխտ է մեր ուխտը, Տերը Թոմես հաստատ պահի։ Ով է այդ Հիսուս Քրիստոսը? Նա է ճշմարիտ Աստված ու հավիտենական կյանք։ Որդյակներ, ինքզինքդ կուրքերից պահեք։ Վերջի հորդորը, որով մենք էլ ուզում ենք ավարտենք այսօրվա այս երկրորդ ծաղկազարդի նյութը սա է։ Քրիստոնյա ժողովուրդ, Աստծո մեջ եղող զավակներ, ամեն մեկս պիջանանք մեզ կուրքերից պահել, հետ պահել կուրքերից։ Տերը թող այս զորությունը տա մեզ։ Ինքը այդ զորությունը տալուց հետո ուզում է, որ մենք ջանքով իր առջև կանգնենք, իր փառքը փնտրենք, իրենք օրհնենք ու գովաբանենք, որպեսզի ինքը ոչ թե մենակ մեր խոսքերով, ապա մեր գործերով էլ կարողանանք փառավորել հորը, որ երկնքում է, ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։